Համատես ավետարանիչները Տեր Հիսուս Քրիստոսի մկրտությունից անմիջապես հետո երեքն էլ խոսում են անապատում Հիսուսի փորձության մասին։ Մարկոս ավետարանիչը ամենից հակիրճ աղքատիկ տեղեկություններն է տալիս, պարզապես ասելով, որ Հիսուս հոգուց տարվեց դեպի անապատ և 40 օրեր այնտեղ ծոմ պահեց և փորձվում էր Սատանայի կողմից։ Շատ կարճ է ներկայացնում, պարզապես փաստը արձանագրելով, որ Հիսուս փորձվեց անապատում։ Բայց Մատթեոս և Ղուկաս ավետարանիչները առավել մանրամասն են ներկայացնում և երկուսն էլ նույն երեք փորձություններն են թվարկում, միայն թե վերջին երկու փորձությունները Մատթեոս ավետարանիչը և Ղուկաս ավետարանիչը հաջորդականությունը փոխում են։ Սա էլ պարզապես շարադրանքի հերթականության հարց է, որ լուրջ կարևորություն չունի։ Նախ, մինչև բուն փորձություններին անդրադառնալը, որոնք որ Մատթեոս և Ղուկաս ավետարանիչներն են ներկայացնում, Մարկոսը փորձությունները չի թվարկում, այլ միայն այս երկու համատեսներն են, որ երեք փորձություններ են ներկայացնում, մինչ սրանց անդրադառնալը պարզապես ասենք, որ եթե ավետարանիչները երեք փորձություն են ներկայացնում, սա չի նշանակում, թե հենց այս երեքն են եղել և ուրիշ փորձություն չի եղել։ Երեք ավետարանիչներն են հստակ կերպով ասում են, որ 40 օրեր ու գիշեր, 40 օր շարունակ մեր Տերը փորձվեց անապատում։ Ուրեմն այս երեքը կարող ենք ասել, որ ընդհանուր այն հիմնական փորձություններն էին, որոնք որ կարող են իրենց մեջ ամփոփել մնացած բոլոր տեսակի փորձությունները և որոնք որ այսօր էլ մեզանից յուրաքանչյուրի կյանքում կարող են իրենց տեղը գտնել։ Փորձության վայրը անապատն է։ Ուրեմն Երուսաղեմ քաղաքի և միջերկրական ծովի միջակայքում գտնվող տարածությունն էր այդ անապատը, որտեղ Հիսուս փորձվեց, և այս անապատում ժայռերը, քարաբեկորները այնքան շատ են և այնքան սուր-սուր էին ապարաժները, որ մարդ չէր կարող այնտեղ հանգիստ քայլել։ Ոտքերը ամբուշությամբ պիտի որ պատառոտվեին, վերքոտվեին, արյունոտվեին, որովհետև ամեն կողմերում սուր-սուր ապարաժներ էին, բեկորներ էին քարերի։ Ուրեմն այս վայրում էր, որ Հիսուս գնաց փորձության, այս էր անապատը, որտեղ որ Հիսուս ինքը 40 օրեր շարունակ ծոմ պահեց և ինչպես ավետարանիչներն էլ ասում են, փորձվեց Սատանայից։ Մատթեոս ավետարանիչը, Ղուկասը ևս ներկայացնում են, որ 40 օրեր անապատում ծոմ պահելուց հետո, երբ ոչինչ չկերավ և չխմեց, փորձիչը վրա հասավ, Սատանան վրա հասավ և առաջին փորձությունը, որ ներկայացրեց, ուտելիքի հետ կապված էր։ Եվ Մատթեոսը և Ղուկաս ավետարանիչը հստակ շեշտում են, ասում են, որ 40 օրեր հետո Հիսուս քաղց զգաց։ Այսին, որ պահին, որ Հիսուս քաղցեց, այդ պահին է, որ հենց Սատանան մոտենում է և առաջին փորձությունն է առաջ բերում, ասելով, թե եթե դու իսկապես Աստուծո որդին ես և այդ զորությունը ունես, այդ իշխանությունն ունես, ուրեմն այս քարերին ասա, որ հաց դառնան և կեր։ Ուրեմն Տեր Հիսուս Քրիստոս պատասխանում է Սատանայի փորձիչի առաջին այս խոսքին, ասելով, թե ոչ միայն հացով, այլ նաև Աստուծո բերանից դուրս եկած ամեն խոսքով է, որ մարդը կապրի, գրված է, և հետ ներ շեշտում է, որ գրված է սա։ Հինգտականից է մեջ բերում անում Տեր Հիսուս Քրիստոս, երկրորդում են օրինաց գրքի 8-րդ գլխի 3-4 համարներից է մեջ բերում անում, որտեղ որ հեղինակը խոսում է մանանայով սնվելու մասին անապատում, այն մասին, որ փորձությունների ենթարկվեց հրեա ժողովուրդը, բայց Աստված իրենց կյանք պարգևեց, իրենց տվեց հնարավորությունը ապրելու, մանանան տվեց, որպեսի բոլոր հրյաները անապատում դեգերելու ժամանակ հասկանային ի վերջո, որ միայն հացով չէ, միայն նյութականով չէ, որ մարդ կարող է ապրել, այլ նաև Աստուծո ամեն խոսքով։ Հետաքրքրական է, որ այսօր էլ այս փորձությունը հիմնական այն փորձությունն է, որ մարդիկ ենթարկվում են, ամենամեծ փորձություններից մեկն է հացի խնդիրը, նյութական արժեքների գերադասումը հոգևոր արժեքներից, որովհետև երկու
ծայրահեղությունները ներկայացնում ավետարանը։ Սատանան խոսում է հացի մասին, այն քարերի մասին, որոնք որ պիտի վերածեր Հիսուս հացի եւ պիտի կշտանար, պիտի ուտեր, որովհետեւ քաղցած էր։ Եվ Հիսուս ներկայացնում է Աստուծո խոսքը, հոգեվոր այն բարձր իրականություն, այն արժեքները, որոնք որ կատարելապես հակառակ կողմում էին գտնվում։ Նույնն է նաեւ իրականությունը այսօր։ Աշխարհի մեծ ամասնությունը, մարդկանց մեծ ամասնությունը տարապում է, բռնված է այս փորձության ճիրանների մեջ, եւ մինչեւ իրենց կյանքի ավարտն էլ պայքարի մեջ են նյութական, ուրեմն հարստության, կարողությունների ինչքի հավաքման, կուտակման։ Այնինչ ամեն բան, ինչ որ նյութական է, ամեն հարստություն, ամեն ճոխություն, ինչ որ աշխարհի հետ, նյութի հետ է կապված, ի վերջո պիտի գա մի օր, որ չպիտի լինի։ Այնինչ ինչ որ հոգևոր է, ինչ որ Աստուծո խոսքի վրա է հիմնված եւ ինչ որ կապված է Աստուծո խոսքի հետ, սկիզբ եւ ավարտ չունի։ Մենք պարտավոր ենք նաեւ հաշվի առնել հետեւյալը, որ երբ Սատանան փորձում էր Տեր Հիսուս Քրիստոսին, ինքը ըստ էության երկու կողմով էր փորձում։ Նախ Հիսուս ինքը այդ պահին քաղցած էր, փորձությունը իսկապես տեղին էր, հա, չագերտներով եթե ասելու լինենք։ Բայց մյուս կողմը, բացի այն, որ Հիսուս ինքը քաղցած էր եւ կարիք զգում էր հաց ուտելու, բայց մյուս կողմն էլ նաեւ այն էր, որ ինքը փորձում էր Հիսուսի հետ, ուրեմն գործ ունենալ իբրև Աստուծո որդու, եւ ասում էր, եթե դու իսկապես Աստուծո որդին ես, ուրեմն հրամայիր եւ թող այս քարերը կամ այս քարը հաց դառնա։ Ուրեմն նաեւ փորձում էր Հիսուսի աստվածությունը, եւ երկու կողմ է փաստորեն ստացվում։ Մեկ իր իսկապես ֆիզիկական վիճակն է, որ քաղցած էր, եւ երկրորդ նաեւ կարող էր փառասիրության առումով փորձել, հա, որ Հիսուս, եթե ինքը իսկապես իրեն Աստուծո որդի էր համարում, պիտի որ ներսրտեր, որ ինչպես թե դու կասկած ունես, որ ես Աստուծո որդի եմ եւ կարող եմ այս իշխանությունն ու զորությունը ունեմ։ Բայց երկուսի դեպքում էլ Հիսուս անդրդվելի է մնում եւ պարզ պատասխանում է, թե Աստուծո խոսքով է, ամենից կարևորը Աստուծո խոսքով է, որ մարդը պիտի սնվի, որովհետեւ միայն հացով չէ, այլ Աստուծո բերանից ելած ամեն խոսքով, որ կապրի մարդը։ Երկրորդ փորձությունը, որ Մատթեոս ավետարանչի մոտ ներկայացվում է տաճարի աշտարակի վրայից իրեն գցելու պատմությամբ, Ղուկաս ավետարանչի մոտ աշխարհի թագավորությունները ցուցադրելով եւ այդ թագավորություններին տեր դառնալու հնարավորության մասին խոսելով է ներկայանում։ Պարզապես Մատթեոս ավետարանիչը տաճարից իրեն գցելու եւ Աստուն փորձելու փորձությունը ներկայացնում է իբրև երկրորդ փորձություն, եւ իբրև երրորդ փորձություն ներկայացնում է աշխարհի բոլոր թագավորությունները Հիսուսին շնորելու Սատանայի, ուրեմն, առաջարկը։ Մատթեոս ավետարանիչը այսպես է ներկայացնում, Ղուկաս ավետարանիչը հաջորդականությունը փոխում է։ Բայց մենք առաջնորդվենք Մատթեոս ավետարանչի վերած տարբերակով։ Երկրորդ փորձությունը աշտարակի վրա է տանում, Երուսաղեմի Սուրբ Քաղաքի տաճարի աշտարակի վրա է տանում կանգնեցնում Տեր Հիսուս Քրիստոսին։ Եվ ասում է, որ եթե դու իսկապես Աստուծո որդին ես, ուրեմն քեզ այստեղից ցած գցիր։ Քեզ ցած գցիր, որովհետև հրեշտակներին, իր հրեշտակներին պատվիրված է, որ քեզ իրենց ձեռքերի վրա առնեն եւ թույլ չտան, որ ոտքդ քարին խփես։ Այստեղ էլ արդեն Սատանան է մեջբերում հրեաների շատ հայտնի խոսքից, հրեաներին շատ հայտնի Սաղմոսից մի հատված, որ 90-րդ Սաղմոսն է։ 90-րդ գլխի 11-րդ համարում հստակ ասվում է, որ հրեշտակներին պատվիրված է, որ Աստուն հավատացող, Աստուն վստահող մեկին եւ Մեսիային հատկապես, ուրեմն հրեշտակները պետք է իրենց ձեռքերի վրա առնեին եւ թույլ չտային, որ նրա ոտքը նույնիսկ քարին դիպչի։ Եվ Հիսուս պարզապես պատասխանում է Սատանային, ասելով, թե քո Տեր Աստուն չպիտի փորձես, վստահ լինելով, աներկբակերպով հավատալով, որ կարող է այդ ամենը անել, կարող է իրեն ցած գցել աշտարակից եւ հրեշտակները իրեն կպահին, Հիսուս չարեց սա։ Ուրեմն սա է այսօրվա գայթեղություններից մեկն է։ Շատ-շատ մարդիկ նույն այս փորձության մեջ են ընկնում, նույնիսկ չհասկանալով, որ այս տեսակի փորձության մեջ են ընկնում, երբ հատկապես
խոսում են այն մասին կամ բարձրաձայնում են այն մասին, որ եթե Աստված կա, թող մեզ հեռու պահի այսինչ չարիքից։ Եթե Աստված իսկապես կա, թող այս մեկին բժշկի։ Թող այն մյուս մեկի հետ այսպիսի հրաշք տեղի ունենա։ Թող իմ ընկերոջ հետ, իմ բարեկամի հետ մի լավ դեպք պատահի, երբ որ ինքը նեղության մեջ է։ Ուրեմն Աստուն փորձելը հենց Տեր Հիսուս Քրիստոսի կողմից մերժվում է։ Աստու լինել կամ չլինելը, Աստուն հավատալ կամ չհավատալը երբևէ պատճառ չպիտի լինի, որ մենք ասենք, եթե հավատում ենք Աստուն, եթե Աստված կա, ուրեմն թող այսինչ հրաշքը տեղի ունենա։ Բնավ ոչ։ Հավատքը, այո, հրաշքներ կարող է ծնել։ Այո, շատ դեպքերում մարդու հավատքը կարող է հրաշք ծնել, բայց որևէ մեկը, որի հետ հավատքի շնորհիվ մեծ հրաշքներ են տեղի ունեցել, եթե իրեն հարցնեք, ինքը այդ հրաշքին սпасելով չի որ հավատացել է։ Մարդը պարզապես հավատում է Տիրոջը, ընդունում է իր Աստուն եւ համաձայն է ցանկացած իրավիճակի հետ, որ իր կյանքում կարող է տեղի ունենալ, առանց պայքարելու, առանց տրտընջալու, առանց նեղսրտելու անգամ իրեն վրա ասած իր կյանքում ծառացած խնդիրների պատճառով եւ գրիվ չի տալիս Աստծո հետ։ Մարդը կարող է ճշմարիտ հավատք ունեցող քրիստոնյան կարող է խնդրել Աստուն, որ դժվարությունների ժամանակ իրեն զորավիկ լինի, որպեսզի այդ դժվարությունները հաղթարի։ Եվ ոչ երբեք ասի, որ ինձանից հեռու տար այդ դժվարությունները, որովհետև եթե դու կաս, ուրեմն պիտի ինձ ազատես ամեն տեսակ փորձությունից։ Հիսուս դեմ էր սրան։ Եվ պարզ կերպով սատանային այս ամենն ասում է ու մեզ էլ այսօրվա համար ուսուցանում է։ Նույն այս երկրորդ փորձության մեջ ընկնում են շատ-շատ հոգևոր առաջնորդներ նաև, եթե կարելի է հոգևոր ասել այդ առաջնորդներին, հատկապես նրանք, ովքեր որ մեծ հրաշքների ակնկալիքով անիմաստ փորձությունների առաջ են կանգնեցնում իրենց հավատացյալներին, իրենց հետևից գնացող մարդկանց։ Այսպիսի փորձեր շատ են եղել պատմության ընթացքում եւ այսօր էլ լինում են, ու վաղն էլ ցավոք սրտի լինելու են, եւ պարզապես ավետարանի մեզ ուղղած դասը հետեւյալն է, որ ոչ մի դեպքում Աստուն պետք չի փորձել։ Ինչու փորձենք։ Երրորդ փորձությունը, որ մեզ է ներկայացնում ավետարանը, հետևյալն է։ Հիսուս տարվում է մի բարձր լեռան վրա, եւ այդ լեռան վրայից իրեն է ներկայացնում Սատանայի կողմից բոլոր թագավորությունները աշխարհի վրայի։ Եվ Սատանան ասում է, որ եթե ընկնես գետնին եւ ինձ երկրպագես, ինձ պաշտես, ես այս բոլոր թագավորությունները քեզ կտամ, որովհետեւ ինձ են տրված դրանք։ Ես իրավունք ունեմ քեզ տալու այս ամբողջ թագավորությունները։ Հիսուս նախ պարզ կերպով ասում է, թե ետևս գնա Սատանա, եւ ապա շարունակում է ու ներկայացնում, որ ինչպես հինգ տակարանում էլ գրված է, ինչպես տասնաբանյա օրենքի մեջ էլ ասվում է, քո Տեր Աստուն պիտի միայն երկրպագես եւ նրան միայն պիտի պաշտես։ Եվ ուրեմն երրորդ այս փորձությունն էլ իշխանատենչության, իշխանություն ունենալու, մեծ զորություն ունենալու տենչն է, որ այսօր էլ դեռ ամբողջ մարդկությունը բռնված է սրանով։ Ամենափոքր երկրում նույնիսկ, ամենափոքր համայնքում, ամենափոքր խմբի մեջ նույնիսկ գտնվում են մարդիկ, ովքեր որ ուզում են մնացածներին ղեկավարել, ովքեր որ ուզում են իշխանությունը իրենց ձեռքը առնել։ Ուրեմն եւ այդ փոքր խմբերից, երբ որ մեծանում են մարդիկ, արդեն դառնում է, որ ամբողջ երկրներ, գերտերություններ տարապում են մարդկային գործոնից ելնելով, տարապում են իշխանության տենչով, ուզում են ամբողջ աշխարհը իրենց ենթարկել։ Այս է որ երրորդ փորձությունը իբրև ներկայացում Տեր Հիսուս Քրիստոսի առաջ, եւ Հիսուս ասում է, որ ես այս ամենի հետ գործ չունեմ, որովհետև այդ ամբողջ իշխանությունը կարող է տրվել նրան, ով որ կենթարկվի, ով որ կերկրպագի Սատանային։ Այստեղ շատ զգուշավոր պետք է լինել։ Ես երբեք չեմ ուզում ասել, թե աշխարհում իշխանությունը Սատանայից է կամ իշխանությունը Սատանայինն է, բայց մեկ բան հստակ է. ոչ ոք չի կարող հասնել մեծ իշխանության, մեծ ուրեմն ազդեցություն ունենալ կամ ամբողջ աշխարհի ղեկավարությունը կառավարում իր ձեռքը առնել, եթե այս մարդը չար, նենգ, ռազմական ճանապարհներով չշարժվի։ Ուրեմն այսօր էլ տեսնում ենք, թե ինչպես են տարբեր երկրներում այդ երկրների հետ նույնիսկ
աշխարհագրական ոչ մի սահման չունեցող գերտերություններ իրենց զորքերով ավիրում ամեն ինչ, վերացնում խաղաղ բնակչության կյանքը, սպանում նրանցից հազարավորներին, անդուն թողնելով, առանց ծնողի թողնելով հազարավոր, հարյուրհազարավոր երեխաների, ինչ է թե իրենք ուզում են, որ աշխարհի իշխանությունը իրենց ձեռքը լինի, իրենք գերակայող դիրք ունենան ամբողջ աշխարհում հարցերի վճռման, հարցերի որոշման առումով։ Ուրեմն, սրա դեմ է, որ Հիսուս խոսում է։ Շատ-շատերն այսօր հարցնում են, թե ինչպես կարող էր Սատանան փորձել Տեր Հիսուս Քրիստոսին, կամ ինչպես կարող էր Հիսուս փորձվել Սատանայից, որովհետև եթե պարզ, ուրեմն մանկական պարզությամբ տրամաբանելու լինենք, Հիսուս ավելի ուժեղ էր։ Ինչպես կարող էր Սատանան իրեն փորձել։ Չէ՞ որ եթե Հիսուս ուզենար, այդ Սատանան կարող էր չքվել ու չքվել, հա։ Անշուշտ այսպիսի միամիտ տրամաբանությամբ եթե մտածելու լինենք, իրավունք ունենք այս հարցը տալու, բայց հարցի պատասխանը շատ հստակ է։ Հիսուս երբեք ու երբեք չենք մոռանում, որ Աստվածամարդ էր, է և միշտ պիտի լինի։ Անշուշտ, կար ժամանակ, երբ Հիսուս մարդկային բնությունն իր մեջ չուներ, բայց մարդեղացումից հետո Հիսուս մեզանից մեկն է։ Եվ այդպես պիտի լինի հավիտենապես։ Մեզանից մեկը լինելով հանդերձ ինքն նաև Աստված է, հա, դրա համար մենք չենք բաժանում, միշտ ասում ենք Աստվածամարդ է։ Եվ ինչպես մկրտության պարագային Հիսուս ցույց տվեց, որ մեզանից մեկն է և չի փախչում աշխարհի օրենքներից, Աստուծո կողմից դրված օրենքներից, դժվարություններից, նույնքերպ և փորձության պարագային մեզ դաս է տալիս, որ մենք ինքներս էլ մեր կյանքի ամենամեծ հաղթանակների պահին, ամենակարևոր հատվածներում նույնիսկ կարող ենք փորձության ենթարկվել։ Եվ շատ զգույշ պիտի լինենք, որովհետև հաղթության պահին, երբ մարդը կարծես թե իր առջև դրված ամենակարևոր խնդիրը լուծել, վերջացրել է, ինքը այդտեղ է, որ կարող է ամենամեծ փորձության ենթարկվել։ Ուրեմն, շատ անգամ փորձությունը մեզ վրա է հասնում հենց այն ոլորտներում, այն բնագավառներում, այն հարցերի մեջ, որտեղ որ մենք առավել քան վստահ ենք, որ կարող ենք հաջողել։ Ուրեմն, նույն կերպով Տեր Հիսուս Քրիստոսին փորձեց Սատանան։ Բայց Սատանան փորձեց, եթե այն մանկական պարզ տրամաբանությունը շարունակելու ենք, փորձեց, որովհետև Աստված թույլ տվեց։ Փորձեց, որովհետև Տեր Հիսուս Քրիստոս ինքը չփախավ այդ փորձություններից, և մարդկանց ցույց տվեց, որ եթե ես փորձությանը ենթարկվեցի, ուրեմն դուք էլ պատրաստ եղեք, որ փորձության պիտի ենթարկվեք։ Եվ ինձ համար շատ-շատ խորհրդանշական է նաև Տեր Հիսուս Քրիստոսի մկրտությունից անմիջապես հետո փորձվելու այս պատմությունը 40 օրերի, որ ես գրեթե միշտ նույնացնում եմ, շատ անգամ ինքս հոգևորական լինելով նույնացնում եմ ձեռնադրությունից անմիջապես հետո 40-օրյա պահեցողության շրջանի հետ, որ մեր կյանքում, քահանայի կյանքում տեղի ունեցող ամենակարևոր իրադարձություններից մեկն է իր քահանայական կոչումը ստանալը, օծումը ստանալը, ձեռնադրվելը, որից անմիջապես հետո այդ մեծ հաղթանակից, այդ մեծ շնորը ստանալուց հետո 40 օր շարունակ բոլոր հոգևորականները պատրաստության, փորձության շրջան են անցնում, որից հետո միայն կարող են դուրս գալ, քարոզել, ծիսական արարողություններ կատարել, մկրտել, պսակ անել, պատարակ մատուցել։ Նույնը Տեր Հիսուս Քրիստոսի դեպքում էր։ Իր հանրային, այսպես ասած, կյանքը, իր վարդապետությունը, իր տնօրինական առաքելությունը ինքը սկսում է մկրտությունից հետո 40 օրեր փորձաշրջանը, 40 օր տևած փորձաշրջանն ավարտելուց հետո միայն։ Բայց հոգևորականներին վերաբերելուց բացի, անշուշտ 40-օրյա այս փորձության շրջանը վերաբերում է նաև բոլոր քրիստոնյաներին, բոլոր նրանց, ովքեր որ կարծում են, թե մկրտությամբ ամեն փորձություն, ամեն դժվարություն, ամեն խնդիր վերանալու է, որովհետև շատ-շատերը մկրտությունը դիտարկում են ինչ-որ խնդիրներից ազատվելու միջոց, անշուշտ առանց բացառելու, առանց մերժելու բազմաթիվ հրաշքները, որոնց ինքս էլ ականատես եմ եղել մկրտության շնորհիվ տեղի ունեցած բազմաթիվ այս հրաշքները առանց մերժելու, հստակ պիտի ասենք, որ մկրտությունը ոչ թե հրաշքի համար է, մկրտությունը ոչ թե խնդիրներից, փորձություններից կամ դժվարություններից ազատվելու համար է, այլ Աստծուն որդեգիր դառնալու, Սուրբ Հոգու տաճար լինելու, Քրիստոսին եղբայր լինելու և փրկության արժանանալու համար է։ Մկրտությունը այս բանի համար է, և պարզ պետք է լինի բոլորիս, որ հենց մկրտությունից հետո էլ
ինչպես Տեր Հիսուս Քրիստոսի երկրավոր կյանքում, այդպես էլ մեր մեջ, մեր կյանքում։ Հենց մկրտությունից հետո էլ պատրաստ պիտի լինենք ամեն տեսակի փորձությունների։